Իսկ պատճառը ինչպես է, գոհ եք, դժգոհ եք, ինչ։ Մենք գոհ ենք, մեր մոտ միշտ թարմ է միսը, հաճախորդները նույնպես գոհ են, այնպես չկա, ամեն օր թարմ է միսը, պատճառում են, որական։ Կար կարողումներին, որ ներկայացում ես պահանջներին, կողմ եք, որ կարգականոր լինի ավելի սանիտարահիգենի պայմաններին պատճառը։ Կողմ ենք սանիտարահիգենի պայմաններին, ուղղակի աջակցությունն է պետք է, միան կողմանի չլինի, միան մասալ աջարները չկատարեն ամեն ինչը։ Փոխադարձ օգնություն է լինի, որ կարողանան, ոչ բոլորն են կարող այդ ամեն ինչի։ Ինչ անեն օրը։ Ես եք բանան։ Հիմա Գյումրի շուկայում ենք, ճիշտ է, բայց մեր քաղաքը եթե ճիշտ մտածի, չունի շուկա։ Բայց փողոցին, եթե շուկա լինի, նորմալ պայմանները հատկացվի, մարդիկ բոլորն են շուկան ու կաշխատի։ Ինչ դիտողություններ էին արել ձեզ, նախորդ անգամ շոր դիտողություններ արել էին։ Թեթևագի ուղումն էր։ Ինչ էին ասել, որ ուղ եք։ Ոչ էին ներման հարցում, ուղես չէլի է, ձե դեղը, մենք մանացած ամեն ինչի ունեցել։ Իսկ դու որտև եք ուրիշ սանիտարական փորձաքննությունը անցկացնում։ Երկրորդ պոլիկլինիկայում եմ անցել, ծախսությունները, այնուհետև նորմալ է եղել, ուրիշ հապես ինտերնետ շողը լեկեցի կարծիքին։